խոսելով կարգալուծության մասին, մենք խոսում ենք մի մարդու մասին, Կտրիչ Ներսիսյանը, ով կարծում եմ, ով չի հերքել իր զավակ ունենալը, ով չի հետևում կանոններին եւ հետեւաբար ես կարծում եմ ինքը կարգալույծ անելու կարողություն կամ իրավասություն, այսպես ասեմ, չունի։ Հետևաբար այդ հարցը մի քիչ ինձ համար տենց միանշանակ չի էլի, որ իրանք տենց հավաքվում են եւ որոշում են, որ այս ինչին կարգալույծ անեն, այն ինչին կարգալույծ անեն։ Ինչ վերաբերում է Կտրիչ Ներսիսյանին, ես կարծում եմ, որ այդքան քրիստոնեություն ուսումնասիրած, ես վստահ եմ, որ առնվազն երիտասարդ տարիներին ուսումնասիրել է քրիստոնեություն, ուսումնասիրած մարդը պետք է մասամբ իմաստնություն ձեռք բերած լինի եւ հասկանա, որ նման քայլերով վնասվում է միայն ինքը եւ եթե միայն ինքն էլ չէ, ապա նաեւ եթե եկեղեցին, եթե, ապա դա ինքը պետքա քայլեր ձեռնարկի եւ հեռանա ուղղակի եկեղեցուց։ Բայց ամեն դեպքում գնդակը իր դաշտում է, այսպես ասած, եւ մենք տեսնում ենք, որ կաթողիկոսը ճիշտ է։ Գուցե կաթողիկոսը ուրիշ պրոբլեմ ունի, դրա համար չի կարող Օրինակ? կանգնել։ Ես չգիտեմ։ Ինչը կարող է իրեն այդքան կապել այդ աթոռի հետ։ Կարող է աթոռին կապել։ Ես վստահ չեմ, որ որոշում կայացնողը վերջնական ինքն է։ Կարող է ինքը ինչ-որ թելադրանքով է շարժվում այդպես եւ այլ կերպ չի կարող։